Շեյխ Զայդի մսկիթը համարվում է աշխարի 6 ամենամեծ մսկիթներից մեկը։ Գտնվում է Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաք Աբու Դաբիում։ Անվանվել է ի պատիվ հիմնադրի և առաջին նախագահի անունով։ Ամբողջ կրոնական համալիրի պլանավորում և շինարարություն իրականացվել է 20 տարվա ընթացքում և աշեցել է 2 միլիարդ դրամ, ինչը կազմում է 445 միլիոն ԱՄՆ դոլար։ Մսկիթը պաշտոնապես բացվել է 2007 թվականին Ռամադանի ժամանակ։ Զբոսաշրջության նախարարությունը հայտարարել է, որ մսկիթը բաց է այլ դավանանքին պատկանող անձանց համար։ Մուտքն ազատ է, սակայն գործում է համապատասխան դրես կոդ։ Նախկինում հագուստ չունեցողներին տրամադրվում էր հագուստ, համավարակից հետո կամ արգելվում է մուտքը կամ տեղում են ձեռք բերում, որը մոտավորապես արժե 10,000 դրամ։ Ինձ համար այս մսկիթը թանգարանային արժեք ուներ։ Հեքիաթային ճարտարապետություն, քանդակագործություն, կարպետագործություն, մի խոսքով վայր, ուր հայտնվում ու մի պահ շունչդ պահում ես և սմայլվում։Ըստ հանրահայտ Trip Advisory տեղեկությունների, Շեյխ Զայդի մսկիթը 2 անգամ ճանաչվել է որպես աշխարհի 2-րդ ամենատարածված զբոսաշրջային վայր։ Դուբայ այցելելիս հնարավոր է տաքսիով հասնել Աբու Դաբի այս հետաքրքիր կառույցը տեսնելու համար։ Սպիտակ մսկիթը, այսպես են անվանում այն ներտեղացիները, մի քանի անգամ համաշխարհային ռեկորդներ է սահմանել։ Նման ընդարձակ տարածքում փռված գորգը համարվում է աշխարհում ամենամեծ գորգը։ Այն պատրաստվել է Իրանի վարպետների կողմից։ Ինչպես գիտեք, իրանական գորգերը տարածաշրջանում լավագույններից են համարվում։ Գորգը գրանցված է Գինեսի ռեկորդների գրքում։ Մսկիթի մասին եկեք խոսենք թվերով։ Գորգի մակերեսը 5627 քառակուսի մետրը։ Այն գործել է շուրջ 1200 ջուլհակ։ Գորգի քաշը կազմում է 47 տոննա։ Գորգի կառուցվածքի մեջ կա 2,268,000 հանգույց։ Իթի սրահներում կախված է գերմանական արտադրության 7 ջահ, զարդարված նրբաթերթ ոսկով և ավստրիական Սվարովսկի ընկերության արտադրության բյուրեղներով։ Մսկիթի գլխավոր ջահն աշխարհում ամենամեծն էր մինչև 2010 թվականը։ Մսկիթում միաժամանակ կարող է տեղավորվել 50,000 հավատացյալ։ Վետները զարդարված են սպիտակ մարմարով, նրանց ներքին գեղարվեստական ձևավորումը ևս իրականացված է մարմարով։ Ներքին բակը պատված է գունավոր մարմարով և կազմում է մոտ 17,400 մետր քառակուսի։ Այլ դավանանքի ներկայացուցիչների մուտքը աղոթքի ժամին արգելվում է։ Մսկիթ հասնելու համար պետք է անցնել գետնանցումը, որտեղ կարող եք գտնել արաբական մշակույթին վերաբերող ամեն ինչ։